Վայ լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, եթերում բաց սենյակն է, այսօր մարտի 14-ն է, եւ ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարը եւ Արփինեն։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Բայ լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, գիժը ամսվա 14-րդ օրը արդեն մտել է լիազորությունների մեջ, եւ թող որ գարունը նաեւ մի քիչ գժություն բերի մեր կյանքի մեջ, դուրս գանք մի ապաղաղ կենցաղից եւ կարողանանք երբեմն նաեւ խնդրություններ անել, հենց թեկուզ մարտ ամսին։ Բայ լույս Մարտի 14-ը, հարգելի հեռուստադիտողներ, շատ երկրներում նշվում է գետերի միջազգային համաշխարհային օրը, նախկինում այն անվանվել է նաև ամբարտակների դեմ ջրի և կյանքի միջազգային օր։ Աշխարհում տոնը հայտնի է որպես ամբարտակների դեմ գործողությունների միջազգային օր անվամբ, այնպես որ պետք է մենք մաքուր պահենք մեր բնությունը, հատկապես մեր գետերը, նրանք էլ կյանքի աղբյուր են։ Այս կալենդի այս շարժումը սկսել է 1998 թվականին և մոտ 50 երկրներում սկսեց բողոքի ակցիաներ ամբարտակներ կառուցելու դեմ, և այդ երկրներն էին Բրազիլիան, Հնդկաստանը, Թայլանդը, Ավստրալիան, Ռուսաստանը, Ճապոնիան, ԱՄՆ-ը։ Այսինքն սա շատ կարևորվում էր համաշխարհային մակարդակով, և մեծ պայքար ծավալվեց, և լուրջ բողոքի ակցիաներ սկսվեցին։ Այո, և միայն 177 խոշորագույն գետերի միայն 1/3 գլխավոր մասն ունի իր վրա կառուցված ամբարտակներ չունի, այսինքն մնացած 43 մեծ հոսքերը, Կոնգոյի, Ամազոնի և Լենայի 43 մեծ հոսքերը չկարգավորված են մնում մինչև այսօր։ Գետերի վրա ամբարտակներ կառուցելը վտանգում է, նաև նրանք կարծում են, որ մարդկության կյանքը, որովհետև ասում են, երբ որ այդ ամբարտակները փլուզվեն, կարող է լուրջ մարդկային զոհեր լինել։ Իհարկե, քիչ առաջ խոսում էի Արփինեի հետ և ասում էի, որ դա մեր կոզեր, կոչված հայերեն ասած կոզերներից մեկն է, նաև Ադրբեջանի դեմ, որովհետև նրանք էլ այդպիսի մեծ ամբարտակ ունեն և ասում են, որ եթե դա փլուզվի, կարող է Բաքուն ասել ջրի տակ։ Այո, եւ պետք է նշենք, որ չկարգավորվող գետերի մեծ մասը գտնվում է հարավային եւ հյուսիսային Ամերիկաներում, Ասիայում եւ միայն Ռուսաստանում գտնվող Պեչորա գետն է, որն ազատորեն մինչեւ ծով է հասնում։ Այսինքն նա պաշտպանված է։ Մենք գիտենք մեր ռեժիսորի առաջարկած տեսահոլովակը ինչքան նոր կապ կունենա ջրերի հետ, ամեն դեպքում այսօր շատ աշխարհ լուրջ է նայում կոնկրետ այս հարցին և մտահոգված է, հուսանք նրանց մտահոգությունը կփսակվի հաջողությամբ և կարող են ինչ-որ առաջընթաց գրանցել այս հարցում։ Մնացեք մեզ հետ։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ և կրկին ասում ենք բարի լույս և բարի առավոտ, դուք միացել եք բաց սենյակին, այսօր ձեզ համար աշխատում են Էդգարը և Արփինեն։ Հիշեցնենք, որ մարտի 14-ը համարվում է գետերի համաշխարհային օր, և ես մեկ անգամ առիթից օգտվելով շնորհավոր ենք այն մարդկանց, ովքեր որ գետերի մաքրությամբ են զբաղվում, և իսկապես շնորհակալ ենք ձեր այդ մեծ աշխատանքի համար։ Իսկ այս բաժնում, հարգելիներս, պետք է ներկայացնենք այնպիսի փաստեր, արդյոք աշխարհի ամենաերկար գետը Ամազոնն է, թե նեղ Մինչ ասենք դրան, նաև կարելի է շնորհավորել բոլոր այն մարդկանց, ովքեր սիրում են գետի խշշոցը, և կարծում շատ-շատ մարդիկ են սիրում, սա կարծես թե համայնմարտությանը համախմբող մի հանգամանք է, երբ որ մարդիկ սիրում են, ասում են, հանգստացնում է, չէ՞, գետի խշշոցը։ Այո, դա հոգեբանական էֆեկտ է, որը որ մարդկանց մոտ այո հանգստություն է։ Հաճախ հենց սիրում են պիկնիկներ, խնջույքներ կազմակերպել հենց գետի ափին։ Միջելուց, ինչի մասին ասաց Արփինեն, դա կարծրատիպ է, շատերս դպրոցական տարիներում սովորել ենք, թե նեղոսն է աշխարհի ամենաերկար գետը, բայց փաստորեն պարզում են, Բրազիլիայի գիտնականները պարզում են, որ դա այնքան էլ չի համապատասխանում իրականությանը։ Այո, մենք դասագրքում շատ է սովորել ենք, և քիչ առաջ մեր ռեժիսորն էլ ինձ հետ վիճում էր, ասում էր, բայց մեր դպրոցական դասագրքում գրված է աշխարհագրության, որ նեղոսն է երկարը, բայց փաստորեն սիրելի արտակ դա այդքան էլ իրականությանը չի համապատասխանում, որովհետև բրազիլացի գիտնականները նայել են տիեզերքից և հայտնաբերել են, որ փաստորեն Պերուն Ամազոնը շատ ավելի երկար գետ է, քան նեղոսը։ Իհարկե մի քիչ ավելի փոքր մանրամասն տվյալներ, մի քիչ հետո կներկայացնեմ։ Այո, եւ հենց բրազիլացի գիտնականների խոսքով է տեղի ունեցել այդ հետազոտությունները, արբանյակների միջոցով նրանք ավելի շատ ուսումնասիրել են հարավամերիկյան մայրցամաքի հյուսիսային մասում հոսող Ամազոնի երակները, եւ հենց այդտեղից էլ պարզվել է, որ աշխարհի ամենաերկար գետը ոչ թե նեղոսն է, այլ Ամազոնը, եւ նրա հիմքերը շատ ավելի հեռվից են գալիս, քան միջև այժմ մեզ հայտնի էր։ Արփինե ջան, ինչու՞ է գանում գաղտնիքը։ Նրանք մտածում էին, որ այն ժամանակ 5000 կիլոմետր բարձության վրա է գտնվում և պերուական անդերում է նրա աղբյուրը, ակունքը, բայց փաստորեն
տեզերքից նայեցին եւ հայտնաբերեցին, որ այն շատ ավելի հեռու է գտնվում, այ եւ հատում է Կոլումբիան, Պերուն եւ Բրազիլիան մինչեւ Ատլանտյան օվկիանոս թափվելը։ Այդ կետը գտնվում է Պերուի հարավի լեռներում, այլ ոչ թե ինչպես նախկին մեր կարծում երկրի հյուսիսում։ Այո, եւ ի վերջո արդեն ապացուցված փաստ մեզ ներկայացրեցին Արբանյակնի միջոցով ուսումնասիրելով, եւ գիտնականները հավաստեցին, որ Ամազոնի երկարությունը 6992.6 կիլոմետր է, այնինչ Նեգոսը, որը նախկինում համարվում էր աշխարհի ամենաերկար գետը, 140 կիլոմետր կարճ է եւ նրա երկարությունը կազմում է 6852.15 կիլոմետր։ Եվ այս դեպքում փաստորեն Ամազոնը շատ էգոիստ է, նա ռեկորդակիր էր համարվում որպես ամենաջրառատ գետ, բայց փաստորեն նա այս դեպքում նաեւ համարվում է որպես ամենաերկար գետ, երկու ռեկորդ միանգամից վերցնելով իր վրա։ Այո, եւ շատ գեղեցիկ է։ Այո։ Եվ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտուն ամառզայինի եթերում, վարսահարդարական տեսահոլովակ է այժմ մեր եթերում։ Վերադարձել ենք տաղավար, մեր շրացիրերի ֆորտունասեր հեռուստադիտողներ, ասում ենք բարի լույս և բարի առավոտ։ Մեր այսօրվա եթերաժամի 3-րդ բաժնում ենք գտնվում և ձեզ ենք ներկայացնելու աշխարհի 10 ամենաերկար գետերը, և այսպես առաջինը, ինչպես նաև նշեցինք նախորդ բաժնում, Ամազոնն է։ Այն գտնվում է հարավային Ամերիկայում, բաղկացած է 500 վտակներից, և նրա երկարությունն է 6992.6 կիլոմետր։ Եվ այսպես, ինչպես նախորդ բաժնում բացահայտեցինք, արդեն Նեգոսը իր տեղը զիջում է Ամազոնի, շնորհիվ բրազիլացի գիտնականների, և համարվում է երկրորդը իր երկարությամբ, և գտնվում է Աֆրիկայի, ավելի ճիշտ հոսում է սկիզբ առնում Աֆրիկայի կենտրոնում, Վիկտորիա լճից, և անցնում է ավելի քան 10 պետություններով, հասնելով մինչև միջերկրական ծով, և կազմում է 6853 կիլոմետր։ Իսկ Յանցզի գետը Ասիայում համարվում է ամենաերկար գետը, սակայն արդեն եթե աշխարհի մասշտաբով ենք փորձում ուսումնասիրել, նա 3-րդն է եւ նրա երկարությունը 6418 կիլոմետր է։ 4-րդը հորիզոնականում Միսիսիպի գետն է, այն Հյուսիսային Ամերիկայում է գտնվում եւ Ամերիկայի խոշոր գետային, այսպես ասած, համակարգի գլխավոր գետն է եւ երկարությունը կազմում է 4070 կիլոմետր։ Իսկ Յենիսեի գետը 5-րդ հորիզոնականում է, հարգելիներս, նրա երկարությունն է 5539 կիլոմետր եւ Յենիսեի գետը Սառուցյալ օվկիանոսը թափվող ամենամեծ գետն է։ 6-րդ հորիզոնականում դեղին գետն է, նա գտնվում է Ճապոնիայում եւ Ճապոնիայի երկրորդ իր մեծությամբ գետն է եւ իհարկե 6-րդ աշխարհում, երկարությունը 5464 կիլոմետր։ 7-րդ տեղը զբաղեցնում է, հարգելիներս, Օբ գետը, այն գտնվում է Արևմտյան Սիբիրում եւ աշխարհում համարվում է, ինչպես նշեցի, 7-րդը եւ նրա երկարությունն է 5410 կիլոմետր։ 8-րդ հորիզոնական Լապլատա գտնվում է Հարավային Ամերիկայում եւ անցնում է 3 պետություններով՝ Բրազիլիայով, Արգենտինայով, Պարագվայով, Պլատա երկարությունը 4880 կիլոմետր է։ 9-րդ հորիզոնականում մեզ մոտ զբաղեցնում է Կոնգո գետը եւ ինչպես Ամազոնը, այնպես էլ Կոնգոն իր վրա են վերցրել երկու կարևորագույն այդ փաստերը, եւ 9-րդն է իր երկարությամբ Կոնգոն եւ աշխարհում ամենախորն է եւ նրա երկարությունը 4700 կիլոմետր։ Գտնվում է Աֆրիկա մայրցամաքում։ Եվ վերջին հորիզոնականը, 10-րդ հորիզոնականը, մեզ տեղափոխում է մեր բարեկամ Ռուսաստան, այն գտնվում է Ռուսաստանում, Ամուր գետն է, Ամուր գետի երկարությունը 2824 կիլոմետր է, գտնվում է Ռուսաստանի հեռավոր արևելքում եւ հյուսիսարևելյան Չինաստանում։ Այո, հարգելիներս, ձեզ ներկայացրեցինք աշխարհի 10 ամենաերկար գետերը, իսկ այժմ մեզ մոտ պետք է տեղափոխվի մեր գործընկերուհի Անին։ Ողջույն։ Ինչպիսի կոշիկներն են նորաձև այս գարնանը եւ ինչպես համադրել դրանք տարբեր զգեստների հետ։ Թեթև գործվածքից կարված զգեստները, որոնց անվանում են նաև օթային զգեստներ, այսինքն այն տարբերակները, որոնք հեշտությամբ տատանվում են նույնիսկ մեղմ քամուց, կարելի է համադրել հատկապես բաց կոշիկների հետ։ Շիֆոնից եւ բատիստից պատրաստված զգեստները գեղեցիկ են նայվում բաց բարձր կրունկներով նուրբ կոշիկների հետ։ Եվ ընդհակառակը, հաս եւ ծանր կտորից կարված զգեստների հետ հակացուցված են բարձր եւ բարակ կրունկներով կոշիկները։ Այսպիսի զգեստների հետ գեղեցիկ են նայվում ոչ շատ բարձր եւ լայն կոշիկները, ասել է թե հասարակ կառուցվածքի կոշիկները։ Եվ որքան հաստ է այն կտորը, որից կարված է զգեստը, եւ որքան ծանր է կտորը, այնքան պետք է փակ լինեն նրա հետ համադրվող կոշիկները։
բրդից կամ ամուր մետաքսից կարված զգեսների հետ դիզայներները խորհուրդ են տալիս գրել միայն փակ ծայրերով կոշիկներ։ Որքան էլ որ տարօրինակ լինի, բայց պետք է խոստովանել, որ փոխկապակցման մեջ են գտնվում զգեստի կտորը և կոշիկի կրունկը։ Որքան հաստ և ամուր է կտորը, որից կարված է զգեստը, այնքան հաստ և ամուր, լայն և ցածր պետք է լինի կոշիկի կրունկը։ Նորաձևության սիրահարները ստիպված չեն լինի կրել բարձակրում կոշիկներ և հոգնել նրանց վրա երկար ժամանակ մնալուց։ Կարելի է կրել ընդամենը մինչև 5 սանտիմետր վարձություն ունեցող կրունկներով կոշիկներ։ Դրանք շատ հարմար են, կարելի է գնալ և զբոսանքի, և աշխատանքի, և ժամադրության։ Այս սեզոնում հատկապես մեծ ուշադրության են արժանացել կոշիկների կրունկները։ Տարօրինակ զարդարված, թափանցիկ, բայց միևնույն է շարունակում են նորաձև մնալ հաստ կրունկները։ Կարճ կիսաշրջազգեստների հետ պետք է համադրել նրբաճաշակ կիսով չաբված բարակ կրունկով նուրբ կոշիկներ, իսկ հայ երկար զգեստների հետ պետք է համադրել կայուն և ամուր տակերով և ամուր կրունկներով կոշիկներ, այս դեպքում բարակ և նուրբ կրունկները անտեղի են։ Եթե կասկածներ ունեք և չեք կողմնորոշում գույնի ընտրության հարցում, ապա գնեք սև կոշիկներ, դրանք ունիվերսալ են։ Պետք է հիշել նաև, որ բարձրակրում կոշիկների վրա փոխվում է ծանրության կենտրոնը, հետևաբար փոխվում է նաև քայլվածքի ձևը։ Գերաղջիկներին սազում են բարձր, բայց միևնույն ժամանակ հաստ կրունկներով կոշիկներ։ Եթե այս դեպքում կրեք բարակ կրունկներով կոշիկներ, ապա դրանք անհամաչափության տպավորություն կստեղծեն և գեղեցիկ չեն նայվի։ Բարձրակրունկ նրբաճաշակ ու նորաձև կոշիկներ ինչ խոսչապաժան սմայիչ են և գեղեցիկ, և ոչ միքին չի կարող անտարբեր լինել նման կոշիկների հանդեպ, բայց եւ վերջիններից էլ գովազվում են բոլորովին մեր Պամելա Անդերսոնի կողմից, դրանց մայքը կարծես թե կրկնապատկվում է։ 40-ամյա դերասանուհին և փետա ակտիվիստուհին ներկայացել ամերիկյան Paper ամսագրի ֆոտոսեսիան և գովազդել իր նոր հավաքածուն ամբողջովին մերկ։ Պամելա Անդերսոնը որոշել է մարդկանց ուշադրությունը հրավիրել իր նոր նախագծի վրա բավականին տարօրինակ, բայց և արդյունավետ մեթոդով։ Էկոլոգապես մաքուր և բացառապես օրգանական նյութերից պատրաստված իր նոր կոշիկների հավաքածով աստղը ցանկանում է մատնանշել շրջակա միջավայրի պաշտպանության կարևորության հարցը։ Պամելան անգամ ինքն է նշել, որ իր հայտնիությունը ձեռք է բերել նմանատիպ համարձակ նախագծերի շնորհիվ, և շատ է հպարտանում դրանցով։ Կհանդիպենք։Սիրելի հեռուստացույցներ, եկավ այն բաժիններից մեկը, երբ մենք զրուցում ենք կամ ամենաներից, լայանայի դեպքում, իսկ այս դեպքում շատ առողջարար օգտակար բաներից, այս դեպքում Գայանայի հետ։ Ողջույն Գայանա։ Ողջույն։ Գայանա, չենք հարցնում, ինչպես է տրամադրությունը, քանզի քեզ մոտ միշտ վառ է եւ բարձր։ Այո, քո ժպիտով այսպես ջերմություն եւ լուսավորություն ես բերում այդ տղամարդ։ Ինձ համար շատ հաճելի է, որ ես ձեզ կարողանում եմ ջերմացնել։ Այո, փոխադարձ է։ Այո։ Եվ ինչի մասին ենք այսօր խոսելու, Գայանա։ Այսօր կխոսենք մի շատ եւ հետաքրքիր եւ շատ օգտակար բույսի մասին։ Խոսքը հալվեի, նույն ինքը ալոյի մասին է։ Այո։ Ալոեն, եթե հայտնվել է իհարկե ձեր պատուհանակոքին, անպայման դուք նրան խնամեք, քանի որ հաստատ իմացեք, որ նա էլ ձեզ է խնամելու։ Զգայուն բույս է։ Եվ շատ զգայուն բույս է, և հաստատ ձեր առողջության մասին հոգ կտանի, եթե դուք իհարկե հոգտանեք ձեր մասին։ Այո, ես վերջերս բացահայտեցի, որ իհարկե շատ դառն է և հաճելի չէ, բայց ասում են այրոցքի դեպքում ժողակոչությանը շատ օգտակար է, քանի որ այն ապահովում է նաև մարսողության ֆունկցիան, շատ արագ կարողանում է և վերականգնել օրգանիզմը, և ուժեր ներարկել օրգանիզմին, և մարսողությունն է ապահովում։ Իսկ ճիշտ է այն փաստը, որ ասում են ալոեն օգնում է այն դեպքում, երբ որ շատ տարիներ առաջ է այն ընկվել։ Մի քանի տարեկան ալոեն, ես նույնպես այդպիսի բան լսել եմ։ Սա գուցե փաստարկներ են պարզապես։ Այո։ Ինչ այլ մահելներ են, ինչ այդքան օգտակար չեն։ Այո, հին։ Հին ոսկորը, այո։ Քանի որ ես նույնպես մի քանի օր առաջ, ի դեպ, լսեցի, որ առաջարկում էին 5 տարվա ալոե տան, թե 3 տարվա ալոե։ Փաստորեն իսկական գուցե կապ ունի։ Ինչքան հինի է։ Ինչքան, այո, եւ ընկերությամբ է, ինչքան հնանում է, այնքան լավնանում է։ Գախսրանում։
Եվ այսպես էլ ինչումն է կայանում, հա, ալոյի օգտագործումը։ Հիմնականում այն ունի ավելի քան 500 տեսակ, եւ նրա բուժիչ հատկությունների մասին տեղյակ են եղել շատ հնուց եւ սկսեցի միշտ են տեղյակ եղել, անգամ հին Եգիպտոսում շատ-շատ քսուկներ եւ դեղամիջոցներ են պատրաստել դրանից։ Կլեոպատրան հիմնականում շատ է սիրել դրանից պատրաստված քսուկները եւ անընդհատ օգտագործել է։ Քսուկը ինչի՞ է նպաստել։ Մաշկի եւ թարմությանը, եւ քանի որ այն ունի հակաբորբոքային ազդեցություն, նույնպես կարողացել է անգամ մինչեւ վերջ մաշկի ցանը վերացնել։ Այսպիսով, եթե մարդիկ ունենան մաշկի ցան, կարելի է օրվա մեջ այն օգտագործելով կարելի է խուսափել դրանից։ Այսինքն ուղղակի բաժանում ենք ալոեն, հա, որ եւ իր մեջի հեղուկը առանց որևիցե բանի կսում ենք։ Այո, կսում ենք մաշկին։ Իսկ եթե ուզում ենք Կլեոպատրայի նման գեղեցիկ մաշկ ունենալ, հիմա կասեմ մի բաղադրատոմս, որը գուցե եւ մեր սիրելի հերոստատիտողը կարողանա գրել։ Այո, իսկ մի գուցե ես նույնպես կարողանամ գրել։ Գրի։ Ալոյի։ Ես կհիշեմ, ես կտամեմ։ Ալոյի մեկ ճաշի գտալ հյութը, խառնում ենք մեկ թեյի գտալ թթվասերի հետ, այնուհետև ավելացնում ենք մեկ ծվի դեղնուց։ Լավ խառնում ենք, որպեսզի համասերմ մասա դառնա, եւ կսում ենք մեր դեմքին։ 20 րոպե հետո Կլեոպատրայի մաշկին նման մաշկը պատրաստ է։ Ահա, փորձել, կարելի է փորձել։ Շատ պարզ է։ Այո։ Այո, շատ պարզ եւ հասարակ։ Այնպես որ այդ դեպքի հիշի։ Խոսքով ձվածեղը բան ենք անում, ալոյի չէ եւ։ Բեր դու դա մի օգտագործի Էդգար այս բաղադրատոմսը։ Ես առաջարկեմ նաեւ այլ բուժիչ հատկությունների մասին նույնպես լսել։ Ալոեի, այսինքն հալվեի հյութը նաեւ օգտակար է մեր սրտի աշխատանքի համար։ Կարողանում է նաեւ կան նույնպես փաստարկներ, որտեղ ասում է, որ մեր շաքարային դիաբետը կարող է կանխել եւ գլյուկոզայի մակարդակի իջեցմանն է նպաստում։ Կա նաեւ կարծիք, որ տարբեր հետաքրքիր օգտակար հատկություններ ունի, կարող է նաեւ գլխացավին օգնել։ Իր հակաբորբոքային ազդեցության շնորհիվ 2-ից 3 կաթիլ օրվա մեջ 3-4 անգամ կաթեցնելով քթին կարելի է նաեւ խուսափել հարբուխի տհաճ զգացողությունը։ Սա նույնպես ես գիտեի, ինձ այնպեսի տպավորություն է, մանկությունից եկած բան է, հա, բնական բաղադրատ։ Իմիջելուց ալոեն կարելի է օգտագործել նաև այրվածքների դեպքում։ Երկրորդ աստիճանի այրվածքը անգամ այն կարելի է բուժել։ Այո։ Անմիջապես այդվել այրվածքից հետո անմիջապես պետք է կիրառենք, հա։ Կարծում եմ, որ մի փոքր ուշ կարելի է կիրառել։ Ահա, առաջին շրջանը անցնի եւ կարելի է, քանի որ նաև նշեցի, որ վերականգնող հատկություն ունի, կարելի է նաև այդ կոնտեքստում օգտագործել։ Նաև կարելի է օրական 15-ից 20 մլ ալոեի հյութ օգտագործել, այն անմիջապես խմելով, եւ դրանով կարող ենք խուսափել նաև խոլեստերինի մակարդակից, քանի որ առնվազն 15%-ով այն իջեցնում է, պատկերացնում եք։ Ահա, բավականին մեծ է, հա։ Հրաշալի հատկություններ ունի ալոեն։ Իսկապես։ Այո։ Շնորհակալություն գանային նման ցանուցման համար, հետաքրքիր է։ Շնորհակալ եմ ձեզ։ Ալոյի մասին այնքան գեղեցիկ գնահատականներ։ Այո, կարծես այնպես է, բավարարությունը մեզ մոտ, որ մենք միշտ սպասում ենք Գայանայի, Լիաննայի եւ մեր գործընկերուի Անի, նրան գալիս են եւ մեզ հետաքրքիր նյութ են բերում, այո։ Մեծ հաճույքով կարծում եմ։ Ահա, շնորհակալություն եւս մեկ անգամ Գայանայի քեզ։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչի առաջարկում մեր ռեժիսորը։ Վերադարձել ենք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերին եւ այսպես մեզ են հյուրն կալել Վանաձորի Ձեռքի գնդակի թիմի անդամները Շերմազենյան Դավիթը, Բարի Լույս, Գրիգորյան Էրիկը, ողջույն, եւ Խարատյան Խաչատուրը։ Բարի Լույս, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Սովորաբար ինչպես ենք սկսում առավոտները։ Արթնանում ենք, գնում ենք 10-ի։ Նորից հետո արդեն պարապունքների, այդպես էլի ամեն օր ինձև։ Արդյոք ժամանակ շատ դասեր չի խլում սպորտը եւ բողոքներ չեն լինում ուսուցչնեկուց։ Հետո տվել ես սպորտին եւ դասեր չես սովորում, թե կարողանում ենք երկու տեղն էլ հասնել։ Եղել են նմանատիպ դեպքեր, բայց հիմա որ տարիքով արդեն մեծ ենք, կարողանում ենք դասավորել մեր պլանները։ Եվ կներես Էդգար, քանի տարի է որ զբաղվում եք այդ սպորտաձևով։
տարբեր են, օրինակ ես 7 տարի է արդեն զբաղվում եմ, սկզբից տեղյակ չեմ եղել ինձ սպորտաձևը, բայց մի քանի օր հաճախելուց հետո արդեն դուրս եկավ, դեն որոշեցի հաճախել։ Ես 3-5 տարի։ Եվ հետաքրքիր է, ինչպես սկսեց դարձությունը այդ սպորտաձևի նկատմամբ, ինչու հենց հանդբոլ։ Իմ ընկերներն էին պարապում, եւ ես տեսնելով իրանք էլ ինձ ասեցին, որոշեցի հաճախել, դուրս եկավ եւ պարապեց։ Իս խնդրեմ, եթե կա ձեզ մոտ ձեզ ասեց, չեմ իմացել ինչ սպորտաձևա, հետո հետաքրքրություն առաջացրեց, տենց։ Երբեմն ասացում չի առաջանում ուրիշ սպորտաձևերի գնալ, երբեմն դավաճանության զգացում կա անվոլին կատապ, ավելի գրավիչ, ավելի ուրիշ սպորտ։ Ոչ, իմ մոտ որ չի եղել, բայց համատեղ ինչ-որ մի սպորտի գնացել եմ, որ կատարելագործվեմ այդ սպորտի մեջ։ Ինչ է տալիս այս սպորտաձևը ձեզ յուրաքանչյուրիդ որպես անհատ խաչատուր։ Եվի հաճույք։ Ահա, այսօրվան շատ մարտարվեստներ, հիմնականում չինական, ճապոնական մարտարվեստներ իրենց հետ ունեն ուսմում, գաղափարախոսություն, որ պետք է այսպես անեն։ Սա կոնկրետ մարդու վորակական հատկանիշի մեջ ինչ-որ բան փոխում է, կոփում է, ինչ է օրինակ տալիս։ Հա, փոխում է, օրինակ չի կարա մարդ հենց կոնկրետ ֆիզիկականով այդ սպորտաձևով առաջ գնա, կամ մենակ խելքով առաջ գնա, երկուսից էլ պետք է։ Թիմային խաղա, ասենք ամենքս մեր համար չենք խաղում, մեկս մեկիս համար, որի նպատակն է հաղթանակն է։ Այն եւ փաստորեն ուրախացուցիչ փաստ ունենք, որ հայերս մենք կարողանում ենք թիմային խաղ խաղալ եւ հաղթել։ 2015 թվականին ունեցել եք ձեռքբերումներ, մի փոքր էլ խոսենք այդ ձեռքբերումների մասին։ Խնդրեմ, դա 97-98 թվերի այդ պատանիների մրցաշարում առաջ տեղն ենք գրավել Հայաստանի մասշտաբով։ Ունեցել ենք նաեւ արտասահման մրցույթներ, եղել են մրցույթներ, մենք չենք մասնակցել, մեզ այս տարիքով մեծ են մասնակցել, ունեցել են արդյունքներ։ Մենք էլ ենք ունեցել արդյունքներ 15 թվականին Վրաստանում, երրորդ տեղ ենք գրավել։ Եվ մի փոքր խոսենք դժվարությունների մասին, հա, ինչ խնդիրների առջև եք բախվում հենց մրցումների ժամանակ։ Դե, երբ թիմակցիդ խոսքի, եթե նա տրավմա է ստանում, վնասվածք է ստանում, դա արդեն մեծ բան է, նա չի կարողանում մտնել ձեր հետ, եթե նրան կամ խոսքի կարմիր քարտ են տալիս, դու արդեն ոնց որ հոգով ընկնես, դրա համար պետք է այդ խաղում ստաբիլ բան, հոգեվիճակ, այո։ Եվ եթե մի փոքր համեմատենք հայաստանյան եւ վրաստանի առաջնությունները, հա, որն է տարբերությունը, շատ է տարբերությունը, որ հայրենի հողից գնացել եք Վրաստանում։ Ուզում եմ դրա մասին խոսալ, այնտեղ ոնց որ շատ են նրանց ռոքերում երկրպագում, դա իր տեղն ունի, ով թիմային ռոքերում է, դա կարող է հաղթանակի հարցում դեր խաղալ։ Ով սպորտաձև, ինչ որ սպորտաձև ու խորացած է, կհասկանա մեզ։ Այնտեղ հիմնականում ֆիզիկականով ավելի ուժեղ են ելնում, բոյով, ճանով, թե դա չգիտեմ, թե երկրից է, թե ինչից։ Տերը լավ է, լավ է։ Մեկ էլ մի բան ավելացնեմ, այս երեքս էլ Հայաստանի հավաքականի անդամ ենք, 1995 թվերի, և հաճախում ենք մեզ սիրով, ամռանը պատրաստվում ենք Բուլղարիայում անցկացվող Եվրոպայի խաղերին, պատանիների, ունենք մեզ հույսեր։ Ահա, փաստորեն 3 տեղ կաք Բուլղարիայում տեղի ունեցող այդ առաջնության։ Սակայն հույստեղ չեն։ Դուք Հայաստանի չեմպիոն եք, համահայկական խաղերի երկրորդ մրցանակակիր, որի արդյունքով շնորհավորում ենք ձեզ։ Հետաքրքիր է, կարող եք առանձնացնել մի գրավական, որը ձեր հաջողության համար դեր խաղաց, որն է, ինչն եք համարում են պատճառը, որ ձեզ հաղթանակ տվեց կոնկրետ ձեր դեպքում։ Այ երբեմն մտածել եք այս սրա համար մենք հաղթեցինք, բացի այն, որ թիմային կարող է այստեղ նաև ոգին դեր խաղալ։ Ոգին է կարևոր, թիմային խաղը եւ թիմի մեջի հարաբերություններից հաղթացնել։ Դա կարող է, չէ՞, որ բարոյական դիմանական վիճակը լավն է։ Նաև կարծում եմ այստեղ մարզի չի իր դերը ունի, որ այստեղ մեծամասնությունը մարզի չի դերն, հա։ Ինչ տվեց հաղթանակը ձեզ։ Ոգևորություն եւ նպատակ։ Որ Բուլղարիայում էլ հաղթել։ Օրինակ մեր խաչատուրը նշեց, որ ինքը ընկերոջից է ոգևորվել եւ այս մարզաձևին անցել։ Իսկ կան ձեր ընկերներ, ինչ-որ հենց ոգևորում են ձեր խաղով եւ ուզում են իրենք էլ զբաղվել այս սպորտաձևով։ Եղել են, իմ ընկերներից մեկը ուզեցել է, սակայն արդեն տարիքը մեծ ա եղել,
մեր տարիքային մրցումները արդեն վերջանում է, բանակի հետ կապված, այնց որոշել չմասնակցել, կար ժամանակ հատվածում էր, չէր հասցնի, էլ ինչ-որ մի արդյունքի հասնի։ Այս սպորտաձևում տարիքային սահմանափակում ունի՞։ Չկա, բայց շատ մեծերը չեն կարող մասնակցել։ Դե արդեն ֆիզիկականից է կախված, տարիքով մեծերը չեն կարող մասնակցել, դե հնեն չի էլի, որ ասենք հեշտ խաղա, ով ասենք փորձի մի անգամ կհասկանա։ Իսկ որ տարիքից է սկսում, օրինակ մասնակից քան տարեկան է։ 9 կարող է լինել 8 նաև։ Նա ցանկության։ Քանի անդամից է բաղկացած հենց մեր Վանաձորյան թիմը։ Բաղկացած են շատ անդամներից, սակայն հենց մասնակցում են խաղին 7 հոգի։ Եվ ինչպես է կայանում այդ պայքարը, թե որ 7-ը պետք է մասնակցեն հատկապես։ Այդ սկզբից արդեն որոշված է եղնում։ Տարիքով ավելի փոքրերը հիմնականում զամեն են եղնում։ Իսկ ավելի շատ փորձ ունեցողները, ասենք 10։ Աղջիկներ ևս կան թիմում։ Այո, մեր թիմում, չէ, կոնկրետ, բայց աղջիկների թիմ կա, առանձին բանաձևում կա։ Հայաստանում ի՞նչ չէ հավաքական։ Այո, այո։ Ուրիշ նախասիրություններ ունեք, որ կարողանուք նաև զուգակցել ձեր հիմնական սպորտաձևին։ Այո, հենց ասենք մեր տրեները, մարզիչը խոսացել է, որ գնանք մեր ֆիզիկականի վրա աշխատենք։ Ֆիթնես ենք մասնակցում, հաճախում, որ արդյունքի հասնենք։ Ուրիշ սպորտաձևեր կան, որ կարող են օգտակար լինել ձեր։ Այն լողը կամ ինչ-որ մի ուրիշ բան, որ կարող է հենց ձեր մարզական միջակայքում։ Դե լողը ամեն սպորտաձևին էլ օգտակար է։ Հենց ֆիթնեսը, որ հաճախում ենք, ֆիթնեսը, ուժայինը, ֆիզիկականը։ Ինչ կարող են լինել նաև թեթև ատլետիկան, արագությանը նպաստում, թռիչքին եւ երևի վերջ։ Ահա, Խաչատուր, կոնկրետ դու 2016 թվականի Բուլղարիայի այդ առաջնություններին ինչպես ես պատրաստվում։ Չան չենք խնայում, պարապում ենք, փորձելու մեր ուժերը։ Եվ ինչպես է տեղի ունենում այդ պարապմունքները, միայն ֆիզիկապես, թե արդեն հոգեպես էլ եք ձեզ փորձում ինչ-որ չափով տրամադրել, որ ուրիշ երկիր եք գնում և պետք է ոգևորված գնաք։ Առաջի անգամը չի, արդեն մասնակցել ենք արտերկում կայանալիք այդ միջոցառումներին, արդեն տրամադրվածությունը նորմալ է, ունքանա սպասում ենք ժամանակը։ Ահա, Դավիթ, սովորաբար ձեր սպորտաձևում փորձը ինչ է տալիս։ Դե փորձ ունենաս չես կարող տրամադրված խաղալ։ Փորձը նախ տալիս է, ասենք գներս էլի ընդհատի հաջողություն խաղալու, լավ խաղալու, պատրաստվելու։ Շաբաթական քանի օր եք մարզում եւ քանի ժամով։ 2 ժամով, 4 օր շաբաթ, 4 օր։ 2 օրն էլ մասնակցում ենք ֆիթնեսին։ Ահա, փաստորեն 4 օր։ Մի օր ազատ, հա։ 6 օրը պարապմունքներ։ Ահա, հաճելի։ Եվ մոտավորապես քանի ժամ է տրամադրվում պարապմունքին։ 2-ից 3։ Ահա, բավականին երկար ժամանակ է։ Տղաներ, մաղթում ենք ձեզ հաջողություն, թող որ երրագույնը կարողանաս ասամիլ ձեզ շնորհիվ եւ կարողանաք շատ երկրներում իսկապես հայկական հիմնը հնչի եւ բազում հաջողություններ գրանցեք։ Ահա։ Եվ Խաչատուր, քեզ մի հարց ունեմ, քեզ համար ամենակարևոր հաղթանակը որը կլինի, որ հիմքվանին ձգտում ես, որ անպայման հասնես այդ հաղթանակին։ Արտերկում հավաքականով 2-րդ կամ առաջի տեղը դնելը։ Ահա, իսկ քեզ համար Էրիկ։ Նույնը, սպորտի առումով դա։ Բոլորիդ համար նույնը։ Հա, դա։ Առաջ կամրցումները դա է, դրանենք դրամադրված։ Հայաստանի առաջնությունն էլ առաջ տեղ գրավենք։ Դա էլ է նպատակ։ Կարծում եմ մարդիկ ոչ միայն դասեր են քաղում եւ ոգեավորում են հաղթանակներով, նաեւ դասեր են տալիս պարտություններ։ Օրինակ Վրաստանում բարձր հորիզոնական չգրավեցիք, թեև 8 տեղերի 4-ը դա նույնպես հաջողություն է, բայց ամեն դեպքում այդ իրավիճակում ինչ եք, ինչ զգացողություններ եք ունենում եւ ինչ այսպես ցանկություն չի առաջանում ռևանշի։ Ցկտում եմ, որ երկրորդ անգամ է կայանա այդպիսի միջոցառում։ Պարտությունը ավելի շատ է դասեր տալիս, քան հաղթանակը։ Հրաշալի։ Պարտությունը, ասենք, ցկտում ես, որ հասնես քո նպատակին, իսկ հաղթանակով դենց շատ չես։ Շատ մարդիկ կան հաղթանակից հետո էլ չեն ցկտում, նին դիրքի մնան, ու հետո ընկնում են։ Շատ դարքի դուք ասացիր, իսկ հետարքի է, դուք նայում եք տեսագրությունը եւ փորձում եք սովորել հենց ձեր մրցումներից դասեր քաղել եւ գտնում եք այնպիսի թույլ օղակներ ձեր մեջ, որ այ այս սխալը եթե չանենք լիներ հաղթանակ։ Շատ են, հենց արտասահմանի թիմերի հետ մասնակցելուց մենք մեր թերությունները զգում ենք։ Հենց ֆիզիկական եւ ասենք հենց այստեղ այդ թերությունների վրա ենք աշխատում, պարապմունքի տեղը։
Իսկ նախապես մրցակից թիմի ուսումնասիրում եք մրցակից թիմերին, նայելով նրանց մարտավարությունը, բանը։ Այո, այո, նայում ենք։ Ահա, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ ձեր ձեռքբերումների համար, ցանկանում որ 2016 թվականին Բուլղարիայում առաջին տեղը զբաղեցրած վերադառնակայինին եւ կյանքում երբեք չդավաճանեք ձեռքի գնդակ այդ մարզաձևին։ Եվ այսպես կարող եք ուղղել ձեր խոսքը մեր հեռուստադիտողին, խնդրեմ։ Ես ուզեմ մի բան ասեմ, շատ շնորհակալ եմ մեր մարզիչից, Բարսելոնա Արարատից, մեր եւ նրա շնորհիվ մենք հասել ենք շատ հաղթանակների, պատվով ենք դուրս եկել առաջին, երկրորդ, երրորդ Հայաստանի տարածքում։ Խորհուրդ կտանք փոքր տարիքային տարիք երեխաներին ուղարկեն հաճախելու այս սպորտաձևին, ու մի քանի պարապմունքից հետո, եթե չեն ցանկանա, թող էլ չպարապեն, բայց իմ կարծիքով ցանկությունը կառաջանա։ Այդ ամեն դեպքում իր մեջ վիրուս ունի, չէ՞, անմիջապես գալիս ենք հավաքվում ենք սկսում ենք անպայման։ Դուք, Դավիթ։ Խորհուրդ կտամ բոլոր անչափահասներին, զբաղվեն սպորտով եւ մեծ հաջողությունների հասնեն, սպորտը լավ բան է։ Առողջա։ Այո, շնորհակալություն նաև ձեզ, իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, երաժշտական կատարում։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր աշխարհի մեծագույն գիտնականներից մեկի Ալբերտ Էյնշտեյնի ծննդյան տոնն է, եւ մենք այս բաժնում ուզում ենք ցիտատներ կարդալ նրա աֆորիզմներից, կարծում եմ շատ հետաքրքիր մտքեր են եւ իսկապես կարող են անգամ ձեզ կյանքում պրակտիկ կերպով օգտակար լինել։ Եվ առաջինը սա է. մարդն ով երբեք չի սխալվել, երբեք ոչինչ չի արել։ Շատերը վախենում են քայլել, քանի որ վախենում են սխալվելուց, սակայն տարիներ հետո գիտակցում են, որ հենց դա է իրենց ամենամեծ սխալը։ Այո, Էդգար, ես Լարիթից օգտվելով պետք է շնորհավորեմ Էյնշտեյնի բոլոր հետևորդներին եւ ինձ թվում է նաեւ մեզ, որ մեր կյանքում եղել է այդպիսի մարդ, եւ մենք այժմ ներկայացնում ենք նրա այնպիսի խոսքերը, որը որ կարող ենք վերցնել մեզ համար որպես լոզունգ եւ ուղղակի ապրել ըստ այդ խոսքերի։ Եվ այսպես երկրորդը հետեւյալն է. կրթությունը այն է, երբ մոռանում ես, թե քեզ ինչ են սովորեցրել դպրոցում եւ հիշում ես միայն քո կենսափորձը։ Երևակայությունն ավելի կարևոր է, քան գիտելիքները։ Երևակայությամբ դուք կարող եք ստեղծել այն, ինչ ցանկանաք, եթե դա ձեզ հաջողվի, իսկ հետո կգտնեք այն իրականացնելու հնարը։ Էյնշտեյնը նաև գտել է արվեստի գաղտնիքը, թե որտեղ է կայանում, եւ Էյնշտեյնն ասում է, որ արվեստի գաղտնիքը կայանում է հետեւյալում, պետք է թաքցնես քո ներշնչանքը։ Այս մեկը շատ ինձ համար կարևոր է, որովհետեւ ինձ համար միշտ առաջնային մարդու տեսակը եւ ոչ թե նա տաղանները։ Մարդուն պետք է գնահատել ըստ նրա տալու կարողության։ Նրա գիտելիքները չեն կարող որոշել նրա մարդկային տեսակը։ Այսինքն, ինչ որ մարդիկ կան, գիտելիքներով տաղանդներով հարուստ են, բայց մարդը բացակայում է նրանից։ Այո, իսկապես կարևորը մարդկային տեսակն է, անհատականությունը, ես կասեի, որ յուրաքանչյուրի մեջ պետք է լինի։ Վեցերորդը հարգելիներս, որ մեզ է ներկայացրել Էյնշտեյնը, շատ հետաքրքիր եւ իսկապես խորը փաստ է կյանքի մասին, եւ հատկապես այս կետի ժամանակ կարելի ավելի ուշադիր լինել եւ վերցնել երկրորդ տարբերակը։ Եվ այսպես Էյնշտեյնն ասում է, որ ապրելու երկու տեսակ կա։ Դու կարող ես ապրել եւ վստահ լինել, որ հրաշքներ չկան կյանքում, եւ երկրորդ տարբերակը հետեւյալն է։ Դու կարող ես ապրել և վստահ լինել, որ կյանքն ինքնին հրաշք է։ Իսկապես հզոր գաղափար է։ Երբ ես ուսումնասիրում եմ ինձ և իմ մտածելու կարողությունը, ես գալիս եմ այն եզրահանգման, որ երևակայության շնորհն ու ունակությունը ինձ համար ավելի արժեքավոր են։ 8-րդը հետևյալն է, հարգելի հեռուստադիտողներ, Էյնշտեյնը նշում է, որ եթե ուզում ես դառնալ հոտի անթերի անդամ, ապա պետք է առաջին հերթին դու դառնաս ոչխար։ Հաջորդը շատ մոտիվացնող գաղափար է. պետք է սովորել խաղի կանոնները, իսկ ապա խաղալ բոլորից լավ։ Այո, իսկապես սա էլ կարևոր ու հետաքրքիր էր։ Կարելի է հետևել այս կետին ինքպես։ 10-րդը եւ այս բաժնի վերջին կետը, որ մեզ ներկայացրել է Էյնշտեյնը, հետեւյալն է, շատ կարևոր է չդադարել հարցեր տալ։ Հետաքրքրասիրությունը մարդուն պատահական չէ դրված։ Այնպես որ սիրելիներս, հետաքրքրությամբ տողորված շարժվում ենք առաջ, մեր եթերում 6 կադրն է։ Սիրելի հեռուստադիտողներ, եկավ մեր ամենացանկալի բաժիններից մեկը՝ տատիկի դեղատում, սայո շատերը սպասում են, ասում են, տեսնես այս անգամ ինչ բնական միջոցներ են ասում մեզ համար, որպեսզի ազատվենք մեր խնդիրներից, առողջական, ցավերից, հոգսերից, եւ այս անգամ խոսում ենք
կարիեսի մասին շատերը բողոքում են ինձ կարիեսից եւ հիմնականում այն առաջանում է քաղցավենիքի պատճառով, երբ որ այն մնում է մեր ատամների վրա եւ կարիեսը նույնպես կարող է առաջանալ օրգանիզմում հանքանյութերի, այնպիսի ճարպալուծող վիտամինների արդյունքում, ինչպիսիք են վիտամին A-ն, D-ն, E-ն եւ K-ն։ Եվ սննդարար իհարկե տարերի պակասից, մի խոսքով օրգանիզմը չի կարողում յուրացնել սննդարար տարերը։ Բարեբախտաբար դրա համար նույնպես լուծում կա եւ առաջարկում են այն մթերքները, որոնք կարող են օգտակար լինել ձեզ այս հարցում։ Դրանք են կոկոսի յուղը, տավարի միսը, օրգանական բանջարեղենը, ձավարեղենը, արգանակները, կարող եք նաև սննդային հավելումներ օգտագործել, օրինակ ձկային յուղ, իհարկե չենք ասում, որ պետք է հրաժարվել քաղցից, սակայն ատամների մասին մոռանալը բնականաբար պետք չէ։ Երկրորդ բաղադրատոմսը, որ այսօր մեզ համար ուղարկել է մեր տատիկը, կապված է աղիների մաքրության հետ։ Մենք սովոր ենք սկրաբ օգտագործել մազերին, ձեռքերին, դեմքի մաշկին, սակայն այս անգամ սկրաբ պետք է օգտագործել նաև աղիներում։ Չակերտավոր ասված իհարկե սկրաբ, եւ եթե ցանկանում եք աղիները մաքրել ավելորդ տոքսիններից եւ միաժամանակ հեռացնել ավելորդ կիլոգրամները, ապա տվյալ բաղադրատոմսը հենց ձեզ համար է եւ սա նաեւ շատ համեղ բաղադրատոմս է եւ ներկայացնում են բաղադրիչները։ 5 ճաշի գտա Վարսակի փաթիլներ են մեզ անհրաժեշտ, 5 ճաշի գդալ սառը ջուր, 1 ճաշի գդալ կաթ կամ 1 թեյի գդալ սերուցք, 1 թեյի գդալ մեղր եւ 5 ընկույս։ Եվ այսպես գիշերը 5 ճաշի գդալ Վարսակի փաթիլների վրա պետք է ավելացնենք 5 ճաշի գդալ սառը ջուրը, առավոտյան փաթիլներին պետք է ավելացնենք 1 ճաշի գդալ մեղրն ու 1 ճաշի գդալ թեյը, ինչպես նաեւ 5 ընկույսը։ Ամբողջը պետք է լավ խառնենք, ուտելիս լավ ծամենք եւ ուտելուց հետո 3 ժամ պետք է ոչ մի բան ոչ ուտենք, ոչ խմենք, եւ 3 ժամ անց մենք կարող ենք ուտել կամ խմել այն, ինչ որ ցանկանում ենք։ Մեր տատիկը հավաստում է, որ այս բաղադրատոմսը օգտագործելով 1 ամիս սերաղիները մաքուր կլինեն եւ դուք ազատված կլինեք ավելորդ կիլոգրամներից։ Շնորհակալություն տատիկին, այսօր եւս հանդես գալով գեղեցիկ եւ օգտակար բաղադրատոմսով, իսկ այժմ տեսենք այն, ինչ կարաչակի մեր ռեժիսորը, վստահենք նրա ճաշակին։ Այո։ Այսօրվա մեր եթերաժամի վերջին բաժնում ենք թերևս գտնվում, հարգելիներս, պետք է անդրադառնանք կրկին Էնշտեյնին եւ եւս մեկ անգամ շնորհավորում ենք Էնշտեյնի ծննդյան օրը մեզ բոլորիս, որ նա եղել է մեր կյանքում եւ այսպես 13 հետաքրքիր փաստեր Էնշտեյնի կյանքից։ Առաջինը հետեւյալն է. Դպրոցում Էնշտեյնին ոչ միայն չեն համարել վունդերկինդ, այլ նաեւ նա եղել է շատ ինքնամփոփ եւ ծույլ երեխա, եւ դրանից էլ ուսուցիչները հանգել են այն կարծիքին, որ նա հետագայում կդառնա Հոգս եւ իր ծնողների եւ առհասարակ բոլորի վրա։ Նա անգամ չի կարողացել ստանալ դպրոցում վկայական եւ բոլորին համոզեցրել է, որ կարող է անգամ ընդունվել համալսարան, բայց ցավոք սրտի անգամ դա տապալել է եւ չի կարողացել տալ քննությունները։ 5-րդ հետաքրքիր փաստը հետեւյալն է. Հիտլերի ժամանակ այնքան վատ են վերաբերվել գիտնականներին, որ նաեւ առանձնահատուկ ատելություն է եղել Էնշտեյնի այո նկատմամբ եւ հետապնդել են վերջինիս եւ այրել են նրա բոլոր փաստաթղթերն ու իրերը։ Եւ շատ բաներ այսպես մեզ չեն հասել։ Ալբերտ Էնշտեյնը մի անգամ այդպես մի արտահայտություն արել, ասել է, եթե բանակում ծառայողների 2% հրաժարվի ծառայելուց, ապա պետությունը լուրջ խնդիր կունենա, որովհետև բանտերը չեն կարող այդքան մարդիկ պահել իրենց ներսում, եւ անգամ երիտասարդական շարժումը եղել, որ այդ գաղափարախոսությունը վերցրել է իր վրա, եւ անգամ իրենց շապիկների վրա գրել են 2% արտահայտությունը։ Իսկ ահա 1950 թվականին Ամերիկայում պաշտոնապես հայտարարվել է, որ ամերիկացիները ունեն 2 կուրկ։ Առաջինը եղել է Ալբերտ Էնշտեյնը եւ երկրորդը Մերլին Մոնրոն։ Գիտնական Մարի Կյուրին նրա ժամանակակից գիտնականներից միակինն էր, ով առաջինը հավատաց եւ ընդհանրապես գիտնականների միջ առաջինը, ով հավատաց հարաբերականության տեսության հանճարեղությանը։ 9-րդ հետևյալն է, Էնշտեյնը միշտ իրեն համարել է աթեիստ, սակայն միևնույն ժամանակ աստծել է։ Ես չեմ հավատում աստծուն, բայց հստակ գիտեմ, որ երկիր մոլորակի ստեղծումը նրա ձեռքի գործն է եւ դա պատահական չէ։ Էնշտեյնը Մանհեթենյան նախագծի միակ մասնակիցն էր, ում ժամանակ անց որոշեցին հեռացնել այդ նախագծից, բայց հենց նրա համար ջանքերի շնորհիվ այդ նախագիծը փակվեց։ Մի հետաքրքիր փաստ են ներկայացրել մեզ հետազոտողները եւ 11-րդը հետեւյալն է։ Եթե Նյուտոնը ծնվել է գիտնական Գալիլեյի մահվան տարեթվին, ապա Էնշտեյնը ծնվել է Մաքսվելի մահվան օրը։ Եվ ինչ որ կապեր են փորձում հաստատել այս թվերի միջև։ Էնշտեյնի ամենասիրելի հեղինակը Էմանուել Կանտն էր, իսկ ամենասիրելի երաժիշտը Շուբերտը։
Էնշտայնը այս բոլորից հետո նաև համարվել է ամենակնամոլ գիտնականներից մեկը, նրա սիրուհիներին ուղղված 994 նամակ է հայտնաբերվել այն դեպքում, երբ նա պաշտոնապես ամուսնացած է եղել 2 անգամ եւ ունեցել է 5 երեխա։ Այո։ Ինձ շատ ոգևորում է Էյնշտայնի օրինակը, անկեղծ ասած անգամ հուզում է գալիս, ես էլ ինֆորմացիա եմ կարդացել նրա մասին, հատկապես նրան մի քիչ միթե թե վանդարձանք այդ մասին, երբ որ ծնողներին մորը հուսահատության են հասել, դպրոցում ասել են, որ տարեք ձեր երեխան այնքան հանճարեղ է, իհարկե ծաղրելով են ասել, բայց իակամ հանճարեղ է, ասել են ձեր երեխան այնքան հանճարեղ է, որ մենք ի վիճակի չենք նրան դասավանդելու, և մայրը իր համառության շնորհիվ նրան տանը պատկերացնում է Սարգսյանը, կարողացել է դաստիարակել և կրթել, և սա հրաշալի օրինակ է, որ անգամ պետք չէ ոչ մի իրավիճակում ձեր երեխայից հույսը կտրել, եթե մտածում եք, որ նա ընդունակություններով չի գերազանցում կամ գոնե բավարար չափը չունի, մի հուսահատվեք և անպայման տվեք նրան թվեր, և նա մեծ տարիքում Էյնշտայնի իհարկե իր հաղթակիցությունը հայտնել, իր մորը ասելով, որ եթե իմ մայրը չլիներ, իր համառությունը այդ աշխատանքի աշխատասիրության հանդեպ, ես այսօր Էյնշտայն չէի լինի։ Կարելի է ասել, մայրը նրա համար ոգևորող և առաջնանող լծակ է հանդիսացել այդ տարիներին։ Այո, այսքան էլ թերևս Էյնշտայնի մասին հարգելիները, շնորհակալություն ենք հայտնում ձեզ Ֆորտունա մարզայինը ընտրելու համար, այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, մնացեք միշտ սիրով և միշտ շփտացեք։ Էյնշտայնը նաև խրախուսում իր երևակայությունը, մի դադարեք երևակայել և ինչպես նայր ասում, անպայման մի օր կստեղծվի այն իրականացնելու հնարը, երևակայենք և գնանք առաջ։ Ցտեսություն։ Հաջողություն։